Ինչպես 25 տարի առաջ Լիլիթ Կարապետյանը չի պատկերացրել, թե մեր բակ մեկի աշխատանքային հուշերն ինչ են դառնալու իր համար։ Ես հիմա ապրում եմ մեր բակի ժամանակներից սկսած հիշողություններով, որովհետև այն ժամանակ հրաշք էր ամեն ինչ։ Սա մեզ կյանք է տվել, այս բակը եղել է շարժիչ ուժ, սենց բարձացրեց բոլորից վերև։ Մինչև հիմա որտեղ որ աշխատում եմ, պարտադիր օր չկա, որ ես երկու քույրը չերկեմ։ Արփուշս, պրիվետ, կյանք ջա։ Պրիվետ, Լիլ ջան, պրիվետ, ծաղկան։ Ես նենց մի հատ անակնկալով եմ այսօր։ Եկել մի հատ նենց տեղ դու մի հատ նայ։ Հա՞, մեր բակն ա։ Շատ բան կտայինք տարիները վերադառնային, բայց դեք հասկանում ենք, որ հնարավոր չի վերադարձնել։ Ես էլ ասում եմ, պահարաններից մեջ ինչը տեղ չկա, բոլոր շորերը տենց պահում են։ Մենք եկանք, ասեն ռեկը տրված է, սկսեք արդեն, ես էսպես հենվեցի էստեղ, շատ հետաքրքիր է, նայեցի այս կողմ այն կողմ, երկու քուր են, երկուսն էլ մի բոյի։